Այսօր ադրբեջանական կողմը կրակել է թե հայ-ադրբեջանական սահմանին, թե Արցախում, երկու դեպքում էլ տուժածներ չկան։ Արցախում վնասվել է տներից մեկի պատուհանը, տեղեկացնում են պաշտպանական գերատեսչությունները։ Ադրբեջանական կողմը հերքում է այս հաղորդումները։ Հադրութիները բողոքի ցույց են անցկացրել կառավարության եւ արտգործնախարարության շենքերի դիմաց։ Հադրութի կորստից հետո այդ քաղաքի բնակիչները անտուն են եւ առանց կարգավիճակի։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նախագահը ջնջել է ցեղասպանության զոհերի հուշահամալիր այցի վերաբերյալ իր թվիթը, արդյոք այդ քայլը կապված է Անկարայի դժգոհության հետ։ Կիևն ուժեղացրել է հակահարցակումը Խերսոնի շրջանում, մինչդեռ ռուսական կողմը սկսել է ավելի ինտենսիվ հրթիռակոծել ուկրաինական տարբեր շրջաններ եւ զեկուցում է իր հաղթանակների մասին։